Բարևձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արամեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի ընտրություններու հերթական թեկնածուն 2018 թվականի օգոստոս 1-ին լույս կտեսնի Արամեդյան Հայաստանի Հանրապետության ամենամսյա բաշխունաթերթի երկրորդ թիվը։ Նորքիրք 1894-1923 թվականներուն հայերու թեմ կատարվածի արձագանքով։ Նեմրութը սպասաշրջիկներու ուշադրության կենտրոնին։ Սեպտեմբերին հանդիպում պիտի կայանա Ժնևի մեջ սահմանադրական հանձնաժողովը ստեղծելու համար։ ՄԱԿ Սուրյացի զինվորականներն ազատագրած են դարա նահանգին ահապեգիչներն։ Մալաթիո մեջ մեծ խանդավառությամբ տեղի ունեցած է Քրեչիկի մշակույթի և բնության պարադոնը։ Զավեն Կեղամյանն իր թեկնածություն առաջադրած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի գայանալիք ընտրություններուն։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի պատգամավորի թեկնածուներու առաջադրումը սկսած է 2018 թվականի փետրվար 1-ին։ Պատգամավորության թեկնածուին գոմե իրականացվող ստորագրահավաքը կգայանա հատուկ հաստատված ծևատուղթերու միջոցով։ Տեխնազուն պետք է ներգացնե ինքնագենսակրություն, կորձունեության համարոտ ծրագիր և իր վերապատրաստման վկայականը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կգազմվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնակիրն ունենալը բարդաթիր է պատգամավորության տեխնազուին համար։ Տեխնազուն իր առաջադրման համար պետք է հավաքե և ներգացնե Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն առնվազն 200 ստորագրություն։ Ընդրություններուն մասնակցելու պայմաններուն գրնակ ավելի մանրամասն ծանոթանալ Արևմտյան Հայաստանի հեռուստադասության գայքեչեն։ 2018 թվականի օգոստոս 1-ին լույս կտեսնի Արևմտյան Հայաստանի Հանրապետության ամենամսյա բաշխունաթերթի երկրորդ թիվը։ Բաշխունաթերթը պիտի հրատարակվի ամեն ամսվա սկիզբը արևմտահայերենով։ Մոտ աբակային լույս պիտի տեսնեն նաև թրքերեն և անգլերեն տարբերակները։ Հետադարձ կապի համար կրեցեք հետևյալ հասցեով։ Արևմտյան Հայաստան առաջին անգամ եւ նոր գիրքով գիտական շրջանառության մեջ կթրվին արխիվային փաստաթուղթեր, Զվիցերիո ազգային եւ քաղաքային արխիվներն։ Փողոքի ցույցեր ամբողջ Զվիցերիո տարածքին, երկրի պատմության ամենազանգվածային, գրեթե 500,000-ի հասնող ստորագրահավաք, միլիոնավոր Զվիցերական ֆրանկներ ուղարկված Սեպաստիո հայերուն եւ Արևմտյան Հայաստան հասած դասնյակ մարդասերներ։ Հայկական հարցը Զվիցերիո հանրային օրագարկին մեջ էր 1915 թվականին առաջ եւ յետք։ Առաջին անգամ եւ նոր գիրքով գիտական շրջանառության մեջ կթրվին արխիվային փաստաթուղթեր Զվիցերիո ասկայն եւ քաղաքային արխիվներեն։ Ֆրիբուրգի համալսարանի դոկտոր Ապել Մանուկյանը բացարիք բովանդակություն կդած է Արևմտյան Հայաստանի մեջ դասնյակ դարիներ հայերուն փրկած միսիոներներու օրակիրներ, նամակներ, վկայություններ, Օսմանյան թաժանության եւ հայերու ողբերգության փաստերով։ Քիրքը խմբագրած պրոֆեսոր Դերյանը գարժևոր է հեղինակի մոտեցումը, սատասակիրք է օդարներու համար և ցեղասպանության մասին խոսած է առաջ հագիճ ու ամբողջական ներկայացված է հայոց պատմությունը։ Զվիցերիո ներկա սերունդին իրենց նախնիներու գործը և հայերու շնորհակալությունն այս կերպով ցույց տալը չափազանց կարևոր է։ Քիրքը հրատարակված է գերմաներեն, թարգմանված է անգլերենի, դպարան հանձնված է ֆրանսերենը, որ պիտի հրատարակվի աշնան։ Արևմտյան Հայաստանի մեջ գտնվող Նեմրութները կշարունակե զարմացնել ողջ աշխարհին ժամանած զբոսաշրջիկներուն։ 1987 թվականի ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին մեջ ընդգրկված զուգատմական հուշարձանը Նեմրութը բոլորին կգրավի հնագույն ցույցերու և ցույցուհիներու արձանաշարով և իր դեսագին մեջ եզակի է։ Թուրքիո մշակույթի և զբոսաշրջության նախարարության տարածքային բաժինի ղեկավար Մուստաֆա Էգինչին նշած է, որ առաջին 7 ամիսներուն ընթացքին Նեմրութ բարձրացած է 45,000 զբոսաշրջիկ, բայց մտադիր են քանակը հասցնելու մինչև 100,000-ի։ Նշենք, որ Նեմրութ լեռան Թամբարանապլուր սրբավայրը հայտնաբերված է 19-րդ դարում, անգարուցված էր Կոմաքենեի Անտիոքոս Այերվանթունի թագավորին գոմե։ Արցանախումբի կետրոնին արմազատը գա նաև Անահիդի, Միհիրի, Վահակնի և այլ թույցերու արձանները։ Ստեֆան դե Միստուրան Ժնևի մեջ կնախադեսի հանդիպում կազմակերպել Ռուսիո, Իրանի և Թուրքիո հետ։ Սուրյո նոր սահմանադրության հաստատման հանձնաժողովը ստեղծելու նպատակով։ ՄԱԿ-յան վտանգության խորհուրդը 3-3-7-ի օր Սոչիի մեջ կազմակերպած էր ոչ պաշտոնական խորհրդատվություններ Իրանի, Թուրքիո և Ռուսաստանի ներկայացուցիչներուն հետ։ Գահայտնե ՄԱԿ-ը։ Այդ խորհրդակցությունները նվիրված էին այդ սահմանադրական կոմիտեի ստեղծման, որ փակացած պիտի ելա Դամասկոսի կառավարության և Սուրյական ընդդիմության ներկայացուցիչներն։ Խորհրդակցությունները կենտրոնացած էին Սոչիի վերջնական հռչակագիրի հետագա իրականացման և Սուրյական սահմանադրական կոմիտեի ստեղծման սուրյացիներու գլխավորությամբ, որոնց բնակարան դրամատրելով աջակցած է ՄԱԿ-ը։ Համաձայն անվտանգության խորհրդի 2254 սպանացևի, որպես Ժնևի գործընթացի մեկ մասը։ Ջեբազրույցի ժամանակ հայտարարած է Ժնևի Միացյալ Ասկերու գազմագերբության գրասենյակի մամուլի քարտուղար
Ռեյալ Լեպլանկը, հիշեցնենք, որ այս աշխատանքը դարձած է մշակման նյութ նախագահ Արմենակ Աբրահամյանի կողմէ 2017 թվականի հոկտեմբեր 19-ին Աստանայի պլատֆորմի նախագահ Ռանդագասի հետ հանդիպման ժամանակ։ Սուրյո Ղարաբաղական զորքերն ամբողջությամբ ազդագրած են ահապեգիչներեն երկրի հարավարևմտյան դարանահանքը։ Այսօր մասին հայտնած է Սուրյո Ղարաբաղության պատվիրակության ղեկավարը Բաշար Ջաֆարին Սոչիի մեջ բանակցություններու ժամանակ։ Առաջին հերթին մենք կխոսենք մեծ հաղթանակի, դարահ քաղաքի և մեր ցակայքի ազատագրման մասին, ինչպես նաև Կոլանի շրջանի ազատագրման մասին, մինչև այն սահմանները, որոնք գոյություն ունեցած են ավելի վաղ նշած է ան։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Սուրյո Ղարաբաղական զորքերը վերականգնած են վերահսկողությունը շատրափնագավայրին մեջ, որ Իսլամական պետությունը ապեկչական գազմագերբության վերջին ամենախոշոր հենագետերն մեկներ դարանահանքին մեջ։ Մալատյո Քյուրեչի քաղաքին մեջ տեղի ունեցած է Քյուրեչիկի մշակույթի և բնության ամենամյա փարադոնը։ Փարադոնին մասնակցած են շարք մը բատկամավորներ։ Քյուրեչիկցիներու համերաշխության մշակութային ընկերակցության նախակա Իբրահիմ Փոլադը իր շնորհակալությունը հայտնած է ներկաներուն և փարադոնի աջակիցներուն։ Ժողովուրդներու դեմոկրատական գուսակցության բատկամավորներ Քեմալ Փերկոզը և Քեմալ Բիլբուլը անդրադառնալով վերջին զարգացումներուն մասնավորապես ուշադրություն դարձուցած են Ալիևիներու նկատմամբ իրականացվող բռնաճնշումներուն և ուզացման քաղաքականության։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Եսկուղի Մեթն Չիմքիդի ժողովրդական դատարումը։ Սաուլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Վերական Հեռուստատեսության բաժնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։